Երկրում հաստատված քաղաքական իրավիճակի նկարագրությունը հետևյալն է։ 2018 թվականի հեղափոխության արդյունքում Հայաստանում իշխանության զերկված էլիտան փորձում է հասնել ռևանշի։ Ընդ որում խոսքն ամևնային միայն քաղաքական էլիտայի մասին չէ, այլ բոլոր նրանց, ովքեր մինչև 2018-ն ունեցել են արտոնություններ։ 2018 թվականից հետո չունեն։ Ժողովուրդը, որը 2018 թվականի հեղափոխությունից հետո զգացել է իր իշխանություն լինելու հանգամանքը, չի ուզում կորցնել այդ ղարքավիճակը։ Մանավանդ հիմա, երբ օգտվելով հանգամանքից, որ իշխանությունն առավել կենտրոնացած է Արտակին անվտանգության խնդիրների սպասարկող ոման գործի են դրել, եթե հանրահավաքի չգազ աշխատանքից կազատվես դրամաբանությունը։ Այսպիսով Իրաքան աշխատանք հակադրությունը ոչ թե կառավարության և ընդդիմության միջև, այլ 2018 թվականին արտոնությունների զերծված էլիտայի եւ ժողովրդի բայց բոլոր դեպքերում վճռորոշ խոսքը ասելու է ժողովուրդը որովհետեւ եթե ժողովուրդը իր խոսքն ասի էլիտաները ոչինչ անել չեն կարող ես իհարկե ամեն ինչ անելու եմ որ ժողովուրդն իր խոսքն ասելու հնարավորությունը չկորցնի եւ ասի այդ խոսքը բայց այս բայն մեզ համար առաջնահերթությունը Հայաստանի եւ Արցախի արտակին անվտանգության ապահովումն է եւ նշված գործողություններում արտակին անվտանգությունը որևէ կերպ չպետք է հարցականի տակ դրվի Ասարակությունը ցնցված եւ անկամ զարհուրած է դեկտեմբերի 19-ին Եռաբլուրում տեղի ունեցած իրադարձություններով։ Նիկոլ Փաշինյանը բացառիկ տաղանդ ունի, անկամ համազգային ողբերգությունը ֆարսի ու տրագիկոմեդիայի վերածելու։ Եռաբլուրում տեղի ունեցած տեղտեսարաններ մարտիկ հակառակոր ճանվարներից բռնցքներ փոխանակեցին իրար հարվածեցին ծաղիկներով։ Միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը գրել է Եռաբլուրում Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ երկրի ղեկավարին ժողովրդից աջակցելու համար օկտագործված համփուշտներից պաշտպանող ճամփրուկ եւ Անձրևանոց։ Ես եմ երկինքնին ու ես եմ դժողքնին։ Ֆրիդրիխ Շիլեր։ Քե՛ս։ Քակաբը՝ Վահել Մաճարիջ ապրիլն է։ Ո՞նց էս կայմենդը գորում սա դումես։ Սա դի ոչնչություն։ Այդ տռուսիկես ուտես։ Դու ո՞վ ես вообще։ Բարո, արի չապետ։ Իմասա երազ է, թե իրական։ Գուցե հոկեբանների խնդիրն է, բայց Նիկոլ Փաշինյանը շաուրնակ ձգտում է լինել այնտեղերում, որտեղ իրեն մերժում են։ Այդպիսի մի վայրեր նաև Սիսիանը, որտեղ Հայտնի արդեն բոլորիս հոգևոր հովիվը նրան առաջարկեց պատրաստվել Աստոդատաստանի եւ նրա ձերքը չսեղմեց։ Սիսյանցիների ինչ որ խում գնում է Տեր Պարքևին եկեղեցուց դուր շպրտելու, գնում է լինչի դատաստան տեսնողի վճրականությամբ, adekvatների խմբից գնացին հոգևոր հովին պաշտանելու համար։ Հայաստանի հարավում, ինչպես Նիկոլ Փաշինյանը ձևակերպում, ցավոտ գործընթացներ են տեղի ունենում շորնոցիներին 24 ժամային տվել գյուղի կեսը լքելու համար ես կոչով դիմում եմ իմ ֆեյսբուքյան ընկերներին իմ հայրենակիցներին ժողովուրդ ջան խնդրում եմ ում դուք հերիք ատամ ով զենք հաստացած էս պատերազմի համար իր աջակցությունը կատարի զենք տան ու իրացը խնդրում եմ 8 ժամը տասին։ Լինեք շորնոխում։ Լինեք շորոխը, որովհետեւ մենք կարող ենք մեր տեղը պաշտպանենք, մեր հայրենիքը պաշտպանենք։ Ամեն ինչ 90-ականերին շորնոխոցած սկսվալ։ Հիմա էլ էլի շորնոխը հարսնա։ Խնդրում եմ բոլորի գոչեմանում եկուց ժամը 10-ին հու զանգ կստացလာ լինեն շուրնոխը մեր պոստերը պահելու համար քանի որ մեր պաշտպանության նախարարությունը լրիս ձորքերը այսօր հանեց շուրնոխու տարածքից սկսած արտիլերիայից ամོས་ ձորքով շուրնոխը մնացလာ մեր ինքնապաշտպանական փոքրիկ ջոկատը եւ կողքիս եկած մի մի քանի հոգի եկեք եկ, միացեք եկ մեզ Եկեք մենք մեր հողերը պահենք։ Հետո ուսկինի։ Իրանագետ Վարդան Ոսկանյանը գրել է. Շորնուխի եւ Որոտանի вороշակի ցավոտ իրավիճակների մասին լրացուցիչ բացահայտություններ <li>լինելու են, թե մի գիշեր կիմանանք, որ ինչ-որ մի հերթական <th>թուղթ է ստորագրել։ Ապա եւս մեկ գրառում։ Գրեթե ուղի 100 տարի առաջ 9-որերին ռազմական պատրաստուցներ տեղի ունենում նաև կապարգողթում 1920 թվականի հունվարի 17-ին նժդեհն իր վաշտերին ուղարկում է թիվ 17 հրամանը Ժուրնուխի ուղությամբ Թշնամին իր ձերքին պահելով Ալի Ղուլի ուշաղլի Էյվազlar, Շամշազ, Ղուրթաղլա, Մազընտնի, Այնգյուղերը եւ Քիափազ, Այնտախ եւ Խանակաբարձունքները փակել է Ղափան Գորիս Խճուղին հรามայվածը մաքրել եւ ապահովել այդ ճանապարը թշնամու հարցակումներից բայց ունենք այնինչ ունենք ադրբեջանի նախագահ իլհամ ալիևը զգետնեց հայկազյան ցուցանակը բայց լավ է եւ եւս մի բան եւ այդ եւս մեկ բանը գրել է ֆորցագետ կարեն վրտանեսյանը Եվ աս մի բան, որ դեռ չեք հասկացել եւ բնականաբար իշխանական պրոպագանդաները դեզ այդ մասին չեն պատմի։ Շատ բարթացել է տրանսպորտային կապը Իրանի հետ, որովհետեւ Իրանից եկող իրան գնացող բեռնատարները հենց այս ճակերտavor անվտանգ ճանապարով են հիմնականում երթևեկում։ Ադրբեջանն արդեն տեխնիկապես հնարավորություն ունի ցանկացած պահին այդ կապը խզելու, բայց դուք մի շեղվեք, շառնակեք պահել Նիկոլի հետույքը։ Բողբերության <imitation> այս ծովում ուրախության մի փոքր կաթին վեց տղաներ, որոնք գերեվարված կամ անհայտ կորած էին, գտնվեցին։ Նրա մայրը գրել է. Գտնված <imitation> երազ իմ միակ որթին, իմ հերոզին, որը գտնվեց ու վերջապես հասավ ինձ։ Ինչքան էինք ի սպասում։ Հայաստ แห่ง քրթական նախագծի հերինակ Կարինտոնոյանը նույնքան Երջանիկ Մարտը։ Նա շնորհավորել էր որթում Մենուայից ըննձան օրը վահը իմ ворթու արցախի հերոս մենոա հովանիսյանի ծննդյան օրն է ես նրան միայն հայաստանի հանրապետության դրոշ եմ նվիրելու իմ ворթին ընկավ հանուն միացյալ հայաստանի անկախության ուստի բոլոր նրանց ովքեր կցանկանան շնորհավորել ворթու ծննդյան օրը թող իրենց տանիքին պատուհանից կամ պատշգամբից པարզեն հայոց երագրույնը այս խոսքերով եմ դիմում Պատերազմը շարունակվում է գլխավոր ամրոցը հայոց պետականությունն է ոչ թրքականացմանը ոչ գաղութացմանը հայ տոկա չհանձնվես։ Կարինտոնոյանը նաև մի ուղերձ է հղել Սյունիքի նորանշանակ մարզպետին։ Այս նկարները հիշում եք, պարոն Պողոսյան, հրամանատար Մելո։ 14 տարի առաջ այսօրը նշտեհիկների առաջին ճոկատը կապան ճանապարելից մեկ օրով հյուրընկալվեց։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գորիսի զորամասում, որի հրամանատարը Դուքեիկ, Դուք, դուք նշտեհիկներին հանդիսավոր խոստացակ, որ իրենց հայրենիքում այլևս միշտ հաղթանակ է լինելու եւ այլևս երբեք հայ մանկանը վտանգ չի սպառնալու մեր երկրում։ Այդ օրը ինձ նվիրեցիք նաև Ձեր մասին գրված գրքույկը Մեր Մելոն։ 14 տարի է անցել դուք այսօր Սյունիքի մարզպետն եք նշանակված։ Դավադիր կազմակերպված պատերազմի արցunքում կործրել ենք մեր հայրենիքի մի մեծ հատված։ Վտանգված են ժդեհից բրկված Սյունիքը, Ձեր փակալված են Ձեր մարզի 3 խաղակապետ։ Վերջին շրջանում հազվադեպ ուրախություններիցս մեկը եղել է Ձեր մարզպետ նշանակվելը։ Եվ հիմա ուզում եմ հarts տալ Ձեզ։ Օվեկ դուք հիմա Սյունիքի սահմաններն անառիկ պահած հրամանատար Մելոն, թե նշանակված Մարս պետ Պողոսյանը դե հրամանատար։ Դուք հիմա Եզակի հնարավորություն ունեք ապացուցելու, որ արժանի եք Նժդեհյան մարզի ղեկավարելու, որ Ձեր ղեկավարած մարզում հայրենասեր քաղաքապետերին քաղաքական շահարկումներով ձեր փակալել չեն կարող։ Իմ քայլակաները շարունակում են пассив մնալ Facebook-ում, ինչպես ասում են մկան ծակին 7 տուման են տալիս։ Սակայն այնպիսիք, որոնք հետևյալ բովանդակությամբ գրառումներ են անում։ Կարեն Սարոխանյանին է ցանոթացեք։ Չեմ պատրաստվում որևէ ֆորմատով որևէ քննարկման մասնակցել իմ երկիրը տարիներով կանտած նախքին կոռումպացված եւ ազգադավ իշխանությունների եւ նրանց մնաթորտների հետ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իմ քաղաքական ծրիմին տվել է վստահություն խվե ոչ թե նախկինների հետ հանդիպման եւ որևէ հարցի քննարկման համար, այլ այն պայմանով որ երբևէ ցույց ենք տալու նախկինների վերադարձը։ Հայաստանի հանրապետության քաղաքացին ինձ այսօր էլ խնդրում է որ միջոցներ ձեռնարկեն օրենքով պատժելու համար այն քաղաքական գործիչներին եւ գործիքներին ովքեր այսօր բեմահարտակում բռնության կոչեր են հնչեցնում իրենց կողմից ընդարձված իշխանության եւ քաղաքական ուժի հասցեին։ Հետեւաբար ես որպես հանրության կողմից գործողված անհատ պարտավոր եմ ի կատարածել նրանց ցանկությունն ու падգամը։ Թավիշ չի լինելու։ Պաստորեն ինչպես Էդմոն Մարուկյանը կասեր սպառնամա։ Տե՛ղ, կհանդիպենք դե դེ այս անգամ այսքանը կհանդիպենք հաջորդ տարի 2021 թվականին շարունակեք ակտիվ լինել Facebook-ում տեստացում